Դուք գիտեք, չէ, որ եթե հանկարծ Նիկոլ Փաշինյանը վերջի պահին զգաց, որ պարտվում է, ինքը ձևակտնելու ընտրությունը չեղարկել։ Այո, ասեմ, ինքը Ալիևին ասելու է, Ալիևը հարձակվելու է, արտակարգ կամ ռազմական իրավիճակը հայտարարվելու, չեղարկվելու։ Եվ ինչ է ասելու, ռուսները երկիրը տանում են։ Ամեն ինչ էլ ասել է, ռուսներն են տանել։ Հիմա մի րոպե։ Հա, Արևմուտքին ինքը գնում խաբում է, ասում է, ես Ռուսաստանի հետ եմ, բայց մարդ ուղարկեք դիտորդ, որպեսի ընտրությունը չթողեք ռուսները տանեն։ Ճիշտ է թե չէ։ Հա։ Դուք գիտեք, որ դա մանր ժուլիկություն է, դա չի որ ես դա ասել եմ, ես կրկներեք, վերջի շաբաթվա ընթացքում ես այդ բառացի, որ he is fooling you, ասել եմ շատ բարձրաստիճան ամերիկացիների, գերմանացիների եւ բրիտանացիների։ Հիմա մենք շարունակենք։ Ինքը ձեզ ոչ թե ֆրսնում է։ Ահա, հիմա շարունակենք։ Եթե մենք կարողանում ենք այնքան մեր մեջ ուժ գտնենք, ժողովրդին ոգևորենք, տնից հանենք, գնանք, առաջինը իմ բառերը քանի անգամ ես ասել եմ հրապարակային, դա նես բան չի։ Ասել եմ ժողովուրդ ջան, պիտի թույլ չտանք, որ արևմուտքի Նիկոլը ֆռռացնի, թե ավելի լավ է ես խախտում անեմ, դու ինձ պաշտպանի, որ ռուսները չտանեն։ Իրականում մենք ցույց տանք այդ այլընտրանքը, որ Նիկոլի խաղերը չանեն,